Այսօր եկեղեցու երկու ընթերցումն էլ պին նայենք, կաշխատենք մի քանի տեսանկյուններ խոսել աղոթքի մասին։ Տերը թող ամենքիս առաջնորդի։ Առաջինը հենց Ղուկասի ավետարան այսօրվա ընթերցումն է 8-րդ գլուխ 22 տուն։ Եվ որդվո է վոգվույն սրպո ամմեն։ Մի օր նավը մտան Հիսուս և իր աշակերտները ու նրանց ասեց, ծովակի մյուս կողմը անցնենք։ Ճամփա ելան, երբ նավով կգնային ինքը քնեց։ Զորավոր փոթորիկ ելավ ծովակի վրա, նավը ջրով կլցվեր ու իրենք վտանգի մեջ էին։ Մոտեցան, արթնացրին նրան ու ասին, «Վարդապետ, վարդապետ, ահա կորչում ենք»։ Նա էլ ելավ, սաստեց հովին ու ջրին, խռովությանը հանդարտվեց ու խաղաղություն եղավ։ Այն ժամանակ նրանց ասաց, «Ո՞ր է ձեր հավատքը»։ Նրանք վախի մեջ ընկած զարմացան ու իրարու ասեցին, «Արդյոք ո՞վ է այս, որ հովերին ու ջրին ալ հրաման կտա ու կհնազանդվեն իրար»։ Առաջինը, աշակերտները ճիշտ Քրիստոսի աստծո կամքով շարժվեցին։ Ասմա քշեք, գնանք մյուս կողմը։ Քշեցին։ Ուրեմն ամեն ինչ աստծո կամքով էր։ Եվ սարսափելի հողմ բարձացավ և փոթորիկ։ Ծովի վրա ես 7 օր եմ եղել ընդամենը, կարա քամիլն է ուժեղ, բայց ալիքները այդքան էլ մեծ չլնեն, կարա այնքան մեծ ալիքը լինի, որ էլ քեզ համար մեկ է, քամիլն ու թե չէ, որտեվ արդեն այդ ալիքը քամի է։ Ուրեմն, սա շատ լուրջ հարց է, որ մեզ թվում է, եթե մենք աստծո կամքը կատարենք, մենք փոթորիկներից, ծովի հողմալուց այդ ալիքներից, ուժեղ քամիներից զերծ պտի մնանք, բայց ոտեր չի։ Ես մարդիկ ինչ ասեց, Հիսուսն ասեց, նրանք էլ արեցին։ Եվ կտեսնեք, որ իրենց կյանքը լի էր տարբեր փորձանքներով։ Սա շատ կարևոր մի բան էր։ Կարևորը նաև երկրորդ բանը, որ մենք քրիստոնյաներս միշտ հավատում ենք, որ Աստված մեր հետ է, ճիշտ է։ Ինքը մեր սրտի մեջ է, մեզնից հեռու չի։ Նամանավանդ մենք կիրակի օրերը իրան ուտում ենք և խմում իր արյունը, ուտում իր մարմինը, Աստված մեր մեջ է, փառք Աստծո։ Բայց միշտ պիտի նկատի ունենանք մի բան, որ երբեմն Քրիստոսը կարող է քնած լինել, նրան պետք է արթնացնել։ Ամեն անգամ նույնիսկ տեսեք, մենք որպես քրիստոնյաներ շատ անգամ գիտենք, որ մենք աստծո կամքը չենք հարցնում, բայց ըստեղ տեսնում ենք զուտ աստծո կամքով էին արել և մահվան ճիրանների մեջ էին հայտնվել։ Ինչի համար, որտեվ ես իր աշակերտների մեծ մասը հայտնի էին, ծովը ճանաչում էին, ծովը գիտեին ինչ է, և գիտեին, որ ես անսովոր մեծ փոթորիկը։ Բայց խելացի բան էլ արին, մոտեցան նրան արթնացրին, պատկերացնում եք, չեմ անցեցնի ծովը եղե փոթորիկի մեջ ծովում, շատ դժվար է քնելը, ուտենց, բայց Հիսուսը խորը քնել էր։ Չգիտեմ, մարդկանց անտարբերությունից էր, թե հոգնածությունից էր, մեր կյանքերում երբեմն պատահում է մեր կյանքի մեջ աստծո կամքը, այլևս չի երևում, թեև մենք պատվիրաններով ենք շարժվում, սակայն ինքը խորն իր հի մեջ է։ Սրանք խելացի մարդիկ էին և գնացին ու Հիսուսին արթնացրեցին։ Այդ նավարկությանը, որ ես մասնակցել էի,
Ուրեմն Վլադիվաստոկից դուրս եկանք, Պետրոպավլոսկ-Կամչատկայի կողքը կանգնեցինք, և այդտեղից գնացինք Անադիր, 7-րդ տևեց։ Եվ այդ Ճապոնիայի մոտ էինք, որ ասեցին մի հատ կին էր անունը, չգիտեմ, վերջը մի հատ փոթորիկ ա գալու, մրրիկ։ Ես հեչը տենց բան չէի տեսես, ամբողջ նավի աշխատողները եկան, բոլոր խցերը ստուգեցին, այդ բաները կա, այդ կլոր-կլոր, դրանք ամուր փագեցին, ասեցին հանկարծ իրեր չդնեք սեղանին, աթոռին կամ տարբեր տեղեր, եկան ստուգեցին սեղանի ամրությունը, սեղանը մեխացի նման էր, էլի ամրացրած էր հատակին։ Եվ իսկ նավը, մի իսկ նավ էր էս բանիչապ, ինչ ես, ըսկա մի հատ նավ, խաղալիքի նման սենց բարձրանը միշնում ա, ես նավապետը ռադիոյով հայտարարեց, Փառք Աստծո ասեց, փոթորիկը մեր վրա չազդեց, ես իրա հետևանքներն են, ուրեմն պատկերացնում եք, այդ նավը ինչ կլներ, որ փոթորիկը կլներ։ Ենք էլ գիտեք, Երևանից, հին նավաստիների ընտանիքից, ուրեմն ես սաղ փախել են, Երևանից երկու հոգով էին, գնացինք այդ նավի ծայրին, կանգնեցինք, ես բաները կցվան մոտներս, ասին աման պինտ բռնեք, յանի ֆիքստուլություն եք արեք է հասել եք ստե, բայց պինտ բռնեք, էսի կարաս են շպրտի, ուտիվ իսկ նավը շատ մեծ էր այդ ալիքը, և ես տեսա, որ այդ փոթորիկի փոքրիկ ջարդտված մասերն էին։ Երբ որ ավետարանը կարդում է այս տեղը, միշտ հիշում է այդ փոթորիկը։ Մեր կյանքում էլ երբեմն փոթորիկներ են ըլնում, երբեմն ամեն բան հարթ ու խաղաղ ա, մեկ է կտենասնից մի հատ փոթորիկա, որ կյանքը տակն ու վրա ըլնում։ Այդ ժամանակ մենք կտեսնենք աղոտքի մի գեղեցիկ ֆունկցիան, դերը, նշանակությունը, աղոտքի միջոցով ա, որ մենք կարող ենք մեր մեջ քնած Հիսուսին արթնացնենք և ասենք վեր կաց ու աշխատի։ Ուրեմն ես խեղճերը տեսան, որ ես Հիսուսը վեր կացավ և նավին ես քամուն ասմա կանգնի, ծովին ասմա հանգստացի։ Սրանք ավելի վախեցան։ Ինչի վախեցան, Հիսուսի անձի համար վախեցան, ասում են, ով է սա, ուրեմն հետը գնում են, հետը քնում են, հետը հաց են ուտում, Հիսուսի հետ գնում են, նրա հրաշքներն են տեսնում, բայց դեռևս Հիսուսին չեն ճանաչում։ Ով է սա, որ հովերին ու ջրին էլ հրաման կտա ու հնազանդվում են իրեն։ Հետաքրքիր մի պատմությունը, որը մեզ բերում է հաջորդ մեր այսօրվա քննելիք նյութին, Եփեսացի սուղերձի հետաքրքիր մի հատկության աղոթքի։ Հայտնի է, որ բոլորս որպես մարդ շատ կարիքներ ունենք, ոչ միայն մենք ունենք, ապա մեր կողքինները, մեր հարազատները, մեր ընտանիքի անդամները, և ես կարիքները մենք չգիտենք երբեմն ում պատմենք, բայց Փառք Աստծո Աստված մեր սովորեցրել է, որ մեր կարիքների համար կարող ենք Աստծուն աղաղակել։ Եվ մենք աղաղակում ենք, ես աղաղակը հայերեն ճիշտ բառը Աստծուն աղաղակելու կոչվում աղոտք։ Բայց չգիտես ինչի, Աստված երբ որ մեզ աղոթել ա սովորացնում, մեր խնդրանքները շատ քչացնում ա։ Ասմա աղոտքի մեջ ասեք, Տեր Աստված, ես ամեն օրվա հացը տուր մեզ, ավել չուզեք։ Ինչ Հայաստանը ես երկրաշարժ եղավ, բոլոր հայերը տենց երբեմն մեծ մասը դժգոհում էին, սոված ենք բան, ես հիշեցի 91, 92, 93 թվերը, երբ որ ժողովրդի մեծ մասը ասում էր, զզվեցինք սիգա ձկից, դե հիմա գնացեք սիգա կերեք։ Ես ինչ ա սաղորը հավ ենք ուտում, չեք հիշում։
մենք տրտընջում էինք բաների մասին, որ այսօր դիֆիցիտը, այսօր այն հավը չես էլ կարա ճարես, ոտև սախ ենքան քիմիական նյութեր են սրսկում, չգիտես հավը թե չէ, մեկ ու կես, մեկ ամսում աճում է, դառնում 3-4 կիլո, ուրեմն այս աղոտքի մեջ ամեն օրյա հացը ուզել է շատ մեծ օրհնությունը, Հիսուս ուզում է ասել, ես ձեր սիրտը, միտքը, գաղափարները մի ծանրաբեռնեք առօրյա հոգսերով, որոնք առանց այն էլ ձեզ ծանրաբեռնում են, Աստծուց խնդրեք ձեր օրվա հացը և Աստված ավելիով կտա ձեզ, փառք Աստծո, որ մենք սենց Աստված ունենք, բայց այսօր մենք ուզում ենք մի հետաքրքիր բան պատմենք աղոտքի մասին, սա գոհություն տալն է, Օրինակ շատ մարդ կա ասում է, մեռնեմ, պրծնեմ, ու շատ էլ ճիշտ է ասում, որ մեռնենք, իսկականից կգնանք թագավորություն, այս աշխարհի դարդերից կազատվենք, բայց միշտ հիշեք, կյանքը Աստծո տված մեծ նվերն է, առաջի անգամ, որ փոքր նավ նստեցի, շատ կացեր է կոչվում, հա, կացերը գնում է, մեկ էլ տենամ կողքիցս միակ ձուկ է գնում, բայց ես ձուկ, ես կպած է մի մետրի վրա, ես ձուկը իսկան կլնի լենքը, գնում է, ես ձուկը չի պարծնում, սենց որ դուրս են գալի, դու մի ասա դրանց 8-9 մետր են, այբար տասի ես փոքր կացերը տեսի մի ասես պոչով տա, կգնա այդ կացերը, այսինքն տեսեք այդ ձուկը մեռել չի, դիակ չի, կյանքը, իրա մեջ կյանքը, բայց ինչքան ավելի մեծ է մարդու կյանքը, որ Աստծուց տվեց նվերը, օրինակ ես չեմ համդուք քանի անգամ եք այսօր աղոտքարը, ես երևի 3 անգամ արել եմ, դուք ինչ գիտեք այդ աղոտքները ինչ են անում մեզ, մենք չգիտենք, մենք շատ քիչ բան գիտենք, տեսեք Աստված մեզ ասել է ամեն բանի համար աղոտք արեք, ամեն ժամանակ աղոտք արեք, անդադար աղոտք արեք և այս բանի վրա հսկեք, ի՞նչ է անում այդ աղոտքը, ճիշտը որ ասեմ չգիտեմ, բայց ես հավատում եմ, որ այդ աստվածաշնոր կյանքը, որ Աստված մեզ տվել է ամեն մեկիս այդ կյանքը, աստվածային կյանքը, մենք դրա մարդի միշտ գոհանանք Աստծուց, և այդ աղոտքները, որ մենք անում ենք մեր համար, մեր ընտանիքի համար, մեր բարեկամների, մեր ծանոթների, մեր երկրի, մեր եկեղեցու, մեր եղբայրակցության համար, այս աղոտքները շատ ավելի են, քան մեր մտքով անցնում են, և առաջի բանը դուրս է գալի, որ մենք մի գոհության աղոտք մատուցենք Աստծուն, նայեք, երբ որ այդ 5000 հոգին հավաքվել էին, 5000 տղամարդ կանանցից երեխաներից բացի, չէ, կյանքը ցույց է տալի, որ երբ որ հավաքվում ենք կնանիք ու երեխեքը ավելի շատ են ըլնում տղամարդնաց, մի 10000 հոգի մարդ էին, Հիսուսն ասեց, աշակերտներն ասեցին, այ մարդ սրանք սոված ենք, ոնե մի կտոր բան ուտեն, որ կարանան գնան, գլուխները չվռա, Հիսուսն ասեց, դուք տվեք հացը, երբ որ հայտնաբերեցին, որ 2 հատ այսքան գարե հաց կար, և մի քանի հատ ձուկ, չէ, Հիսուս այդ հացը, որ վերցրեց, ինչ արեց, գոհացավ Աստծուց, փառք տվեք Աստծուն ամեն անգամ ուտելուց, որովհետև ես նոր էի դարձ եկե, և մեր ժողովուրդը այդ ժամանակ այդքան էլ լավ չէր վերաբերվում քրիստոնեությանը, ասում էին թող Աստված տա, սենց ուզում էին, մենք էլ ասում էինք նայեք Կենտկոմի 2-րդ քարտուղարը, հարուստը, հա, բախի չի կարում հաց ուտի, քաղցկեղ ուներ կոկորդի, ոչ թե այդ մարդուն էինք առհամարում, ապա իրավիճակը, դու կարող լիքը բաներ ունենաս, բայց քեզ կաթիլներով, այդ բամբակով ջուր կաթացնեն վերանը, չկարանաս հաց ուտես, մենք շատ զգուշ տիվանանք մեր արտահայտությունների մեջ, և ամեն ինչի համար նախ և առաջ գոհություն և փառաբանություն պետք մատուցենք Աստծուն,
Հիսուս Քրիստոսի ձեռքով, որովհետև գոհունակության սիրտը շատ կարևոր է, որ մարդու սիրտը գոհունակ լինի։ Ժամանակ առ ժամանակ նստի մտածի, ոչ թե մտածի ինչ չունես, հապա մտածի ինչ ունես։ Շատ կարևոր բան է։ Ես նստեմ մտածեմ, հերս մերելա, մերս մերելա, քուրերս մերելեն, այ մարդ մի քուր էլ չունեմ, գնամ հետը խոսամ, աղբերս մահացելա, հորողբերներս մահացելեն, քեռիներս մահացել, ես կյանքդ կքայքայվի։ Հիմա հակառակ մի ձևով մոտենանք, մտածենք, թե ինչ ունենք, եւ այս բաների համար Աստծուն փառք տանք։ Եվ ամենամեծ բանը, որ մարդը ունի, էդի կյանքն է, որ ինքը ապրում է, ինքը դեռ ի վիճակի է մտածելու, ի վիճակի է խորհելու, ի վիճակի է աղոթելու, եւ դրա համար մեր շրթունքների պտուղը, փառաբանությունը բնավ պիտի իջանցնի։ Հետաքրքիր է եկեղեցու այս նյութը սրա համար։ Նայեք ինչ ասում։ Չոր սխալ եմ գրել երևի, հա։ Այսօր որն է նյութ է։ Հա։ Բայ ընթերցումը առաքելը։ Հա։ Առաջի գլուխ։ Հա, ճիշտ է, կարդանք։ Այս աղոթքի գործոնը մեր կյանքի մեջ շատ կարևոր է, այնքան կարևոր է, որ Քրիստոսը մեզ ուղեցույց աղոթք տվեց, օրինակ ինքը չսովորացրեց, պատվիրան տվեց մեր կյանքի ընթացքի համար, բայց մենք տեսնում ենք, որ աղոթքը այնքան կարևոր է, որ ինքը աղոթել սովորացրեց, ինքը, որ մենք անվանում ենք տերունական աղոթք, ինքը աղոթքը գրեց, տվեց մեր ձեռքը, որ մենք Աստծուն փառք տալ ենք, շատ կարևոր տեղ գրավի մեր կյանքի մեջ։ Անցյալ օրը մի հատ նամակ կարդացի, մի հատ տղա իր էջում գրել է, որ հայ եկեղեցին չի հասկանում, լավ չի կարում պատկերացնի, երեխեքին մկրտում եւ այլն, անես մեղքս եկավ այս մարդուն։ Գիտեք ինչի համար։ Առաջինը, որ չի կարողացել քննի, գնացել հարցրել է, ստից բաներ են պատմել այդ մարդուն, բացել է ինչ-որ տեղը կարդացել, էլի անորոշ բաներ են պատմել, չեն կարողացել, ուրեմն երբ որ մեկը հայհոյում է, չգիտի, պատճառները պետք է իմանաս, կտենաս, որ այդ մարդը այդքան էլ մեղավոր չի, հարցրել է, ուրիշ բաներ են պատմել, ոչ մեկը սրան չի ասել, որ մկրտությունը ուխտ է։ Եվ ուխտը պարտադիր չի մեր երեխեն մեծանա։ Հասարակ բան է, չէ՞ քեզ թվում է, բոլորս գիտենք երևի, բայց մարդուն ասող չի եղել։ Եվ ես ափսոսում եմ, ճիշտ նույնը աղոթքի գործոնն է։ Ուստի ես էլ, երբ լսեցի Տեր Հիսուսի վրա ունեցած ձեր հավատքը, բոլոր սրբերի վրա ձեր ունեցած սերը, չդացարեցի ձեզ համար գոհություն մատուցելուց, ձեզ իմ աղոթքների մեջ հիշելով։ Աղոթքի մեծ, այդպես ռահվիրան ասեմ ինչ, մեծ մարդ էր Սուրբ Պողոսը։ Եվ երբ որ լսում է ինչ-որ տեղ առաջադիմություն, ծունկների վրա գիշեր ցերեք աղոթում է, եւ այդ մարդկանց համար Աստծուն փառք է տալի, ինչ զիլա, չէ՞։ Այդտենց չենք մենք։ Ես աղոթում եմ, ինչի ես աղոթում, այ Պողոս ջան, որպեսի մեր Տեր Հիսուս Քրիստոսի Աստվածը, փառքի Հայրը, տա ձեզ իմաստության և հայտնության հոգին
իր գիտությունով է։ Երեք բան ա խնդրում, որ նախ գիտություն ունենաք։ Օրինակ, մարդն եկել է ասում ա, ինչի եք երեխեքին մկրտում, ասի ասում, հես ա, էս բանը Պողոսը գնաց մկրտեց, Պետրոսը մկրտեց սրա ընտանիքը։ Օրինակ, մի քանի տարի առաջ մեր ընտանիքը 4 հոգուց էր, ես էի Ջեման, տղան աղջիկը, ամուսնացած չէին, երեխա չկային։ Դա ապացույց չի, որ երեխեքը պիտի մկրտվեն։ Ուրեմն երբեմն մենք դրա մեջ կարող ալնի մանկան մկրտության հարցը։ Բայց դու մանկան մկրտությունը դե չի։ Եվ գիտես ինչա, մի օր մեկին ասեցի, գիտես, ես գլխի եմ ընկելի, ինչ են երեխեքին մկրտում։ Հասպասեցի, որ ասի ինձ ասա, չասեց։ Պենտեկոստեի օրը Պետրոս առաքյալին մարդիկ հարցնում են, ասում են, ինչ անենք, հա, լավ, ինչ անենք, այս ասածները ճիշտ է, մենք պիղծ մարդիկ ենք, մեղավոր ենք, Քրիստոսը Սուրբ է, Աստվածը մարմնով հայտնված, եւ նրան սպանեցին, երրորդ օրը հարություն առավ, հիմա նրա անունով քարոզվում է ապաշխարություն եւ մեղքերի թողություն, բա մենք ինչ անենք։ Ասում են, շատ հեշտ, ապաշխարեցեք, ու ձեզնից ամեն մեկը թող մկրտվի Տեր Հիսուս Քրիստոսի անունով, ինչի համար, որովհետև խոստումը ձերն է ու ձեր սերընդինը, այսինքն խոստումը իմ, որ ես հավատում եմ, մենակ իմս չի, ապա իմ երեխունն էլ է, խոստումը Աբրահամին էր ու նրա սերընդինը, Աբրահամը ինչի չէր սպասում իր երեխեքը մեծանան հետո թլպատի, հենց հավատում էին, հենց ծնվում էին, 8-րդ օրը թլպատում էր, որտեվ խոստումը ոչ միայն Աբրահամին էր, հապա նաև նրա սերնդինը։ Այսօր ես նույն օրենքն ա գործում, որտեվ հոգևոր օրենքը, դու չես կարա օրենքը փոխես, դու չես կարա Երևանում ասես, աման ես վախենում եմ երրորդ հարգից թռնեմ, գնաս Իտալիայում երրորդ հարգից թռնես, գջարդվես, ինչի համար, որտեվ ձգողական օրենքը նույնն ա։ Օրենքը ես չեմ կարա փոխեմ։ Եվ ես հոգևոր օրենքն էլ նույնն է, ուզմա հին ուխտը լինի, ուզմա նոր ուխտը, կարա վիճակները փոխվի։ Հին ժամանակ կարողա դու Աստծուն արյուն ցույց տա, իր անասունի, ասա իր տես, ես քո ասածը անում եմ, Տեր Աստված ողորմի ինձ մեղավորիս, եւ Աստված մեղքերի թողություն էր տալի, ճիշտ է։ Խավություն, նոր կտակարանի ժամանակ ես չեմ կարա անասուն մորթեմ Աստված ասեմ ողորմի։ Աստված զոհար է, իրա որդու արյունով, ես այդ արյան զոհով, խաչով եմ մոտենում Քրիստոսին, փառք Աստծո։ Եվ դա նոր ճանապարհ, կենթանի ճանապարհ, ողորմության, գթության, դատաստանի մի ճանապարհը, որով մենք նրան ենք մոտենում։ Ուրեմն Ստեփ Պողոս առաքյալը ասում է, որ աստվածային գիտություն կա, դուք պետք է տիրանաք, հետո աղոթք եմ անում, որ ձեզ իմաստություն տա։ Մենք այն ժամանակ խոսեցինք իմաստության մասին, իմաստությունը բան իմանալը չի, պետք է գիտությունն ա։ Իմաստությունը այն գիտությունն է, որ գործնականում կիրառում ես կյանքումդ։ Օրինակ, ես գիտեմ, որ գողանալը, խաբելը մեղքը։ Բերեմ կենում, քարոզում եմ, բայց ես էլ եմ գողանում, ես էլ եմ խաբում։ Ինչ եղավ, այդ քարոզս նախ հեչ եղավ, երկրորդ իմ այդ իմաստությունը եղավ մենակ մտքի բան, գիտելիք։ Ուրեմն Պողոս առաքյալը աղոթք անում հավատացյալների համար, ուրեմն մենք էլ մեր համար տիսենց աղոթք անենք։ Աստված տա ձեզ իմաստության հոգին ու հայտնության հոգին։ Հայտնության հոգու մասին ուզում եմ խոսեմ, դա շատ կարևոր բան է։ Այս աստվածաշունչը, որ մենք բռնում ենք ձեռքներս եւ ասում ենք Սուրբ Գիրք, հա, այս աստվածաշունչը գրված է Աստծո հոգիով։ Այսինքն սովորական գիրք չի։ Մարդիկ մի մասը հավանում են, մի մասը չեն հավանում, մի մասը գնում են իրանց ուրիշ գրքեր են ընտրում, ասում են, «Էս ինչն ա Սուրբ գիրք, էն ինչն ա պուպուշ, էն ինչը քխա»։ Ինչ ուզում են թողանեն։ Աստվածաշունչը Աստծո հոգիով գրված գիրք է։ Ընդունում ենք։
Ուրեմն աղոթքի բուն ֆունկցիաներից մեկը ինչն է, որ ես աղոթքի ժամանակ աղոթք անելիս, աղոթելիս ես կարդամ Աստծո խոսքը աղոթքի վիճակի մեջ։ Ինչ կտա սա ինձ? Աստծո հոգիով գրված խոսքը ես էլ ունեմ Աստծո հոգին։ Երբ որ ես խոսքը ես կարդում եմ, Աստված ինձ հայտնություններ է անում։ Տեղեր կա, որ ես անգիր գիտեմ, բայց երբեմն կարդում եմ այդ անգիր բաները, հա, Աստված սրտիս այդ նոր ձևով է խոսում, սա կոչվում է հայտնություն։ Ոչ թե ես նոր բաներ պետք է հնարեմ։ Մեր հին եղբայրներից մեկը կար, 20 տարի եղբայրակցություն չէր գալի, միշտ սրան հեռուստացույցով ցույց են տալի, ասում է, քրիստոնեությունը հետ ամնացա, ես նոր կրոն եմ քթե, բան եմ արես, ախ, ամբաղ, զամբաղ դուս էր տալի, բայց ինչ լավ եղավ, գիտեք, ինչն էր լավ, որ վերջի պահին, որ մահանում էր, իր բարեկամներն ասել էին, այ տղա մեռնում ես, էլի քահանա բերենք, ապաշխարի խոհարածների համար, փառք Աստծո դարձեր եկե ու բժշկվել է։ Բայց ինքը իրան թվում էր, թե ինքը ինչ-որ հայտնություններ ունի, Հիսուսը գալիս արդեն, գալու է արդեն, եկել է արդեն, ինչ տեսակ բաներ, ամեն անգամ տարին մեկ միատ բաներ հնարում, մեկ ասում էր արդեն եկել է, մեկ ասում էր ես ինչ թվին է գալու, մեկ ասում էր ես ինչ տեղն է և այլն, ասես բաներ բանանում, հայտնաբերում, էսի հայտնություն չի։ Հայտնությունը կիրառական մի գործ է, որպեսզի ինձ գիտելիք տա, կյանքս փոխեմ։ Ինձ թվում է բոլորդ համաձայն եք։ Ուրեմն սա աղոթքի կարևոր մի գործոն է, աղոթքի մի կարևոր կենտրոն է։ Բայց ինչի համար են այս բաները, ինչ է ասում Սուրբ Պողոսը սրա մասին։ Որպեսի տածես իմաստության հայտնության հոգին իր գիտությունով, որպեսի սրտերիդ աչքերը լուսավորվելով իմանաք, թե ինչ է նրա ձեզ կանչելու հույսը, ինչ է նրա ժառանգության փառքի ճոխությունը սրբերի մեջ, ինչ է իր զորության գերազանց մեծությունը հավատացյալների մեջ, իր կարող զորության գործադրմամբ, որ Քրիստոսի վրա ի գործ դրած, երբ նրան մեռելներից հարություն տվեց ու նստեցրեց իր աջ կողմը երկնքի մեջ։ Ուրեմն, ի՞նչ է սրա էությունը, որպեսի ասում է, դուք Քրիստոսը ճանաչեք։ Եսե Քրիստոսը գիտենալ, ճանաչել ու վայելել, սա շատ կարևոր բան է։ Ուրեմն, եթե դու աղոթքը սկսում ես գոհունակությամբ մեկտեղ, երբ որ դու աղոթքը ընդմիջում ես Աստծո խոսքը կարդալու, դու քիչ, բայց դու մի քայլ անես Աստծուն ճանաչելու մեջ, ճանաչենք իր զորությունը, իր փառքի մեծությունը, ինքան ուժեղ է իր զորությունը, որ մեր բոլորի մեղքերը իր վրա հանձնարած Հիսուս Քրիստոսին մեռելներից հարություն տվեց։ Փաստորեն Աստծո զորությունը այնքան մեծ է, որ Քրիստոսը իշխանություն տվեց Աստված Քրիստոսին անկեղծ սրտով կանչելու ու մեր մեղքերի թողությունը հայցելու։ Ուրեմն շատ կարևոր է իմաստությունը, հայտնությունը, գիտենալն ու Քրիստոսին ճանաչելը, որպեսի մեր քայլերը կարողանան ճիշտ և օգտակար լինեն։ Տեսեք ինչ ասում 18-րդ տան մեջ։ Սրտներիդ աչքերը լուսավորվեն։ Չհետաքրքիր բանը։ Ինչի համարա ձեզ կանչել։ Նայեք այսօր, նայեք ինչքան պատվավոր մարդիկ կան, ինչքան ունևոր մարդիկ կան, բայց Աստված մեր նման խեղճերին ու տկարներին ականչ է, ինչի ականչ է, գործ ունի անելու։ Մենք պետք է մեր կյանքի բոլոր ոլորտների համար, մեր ունեցած բաների համար Աստծուն փառք տանք Հիսուս Քրիստոսի ձեռքով։
Hätte urisch mi pane lassen, alle nein chassen. Ինչ է նրա ժառանգության փառքի ճոխությունը սրբերի մեջ։ Օրինակ, ես ինձ նայում եմ, որ ասեմ հիվանդություն չունեմ, ոչ մեկը չի հավատա։ Որ ասեմ 2-3 հիվանդություն ունեմ, կասես սուտ է։ Ճիշտ է։ Սաղս, հա, բոլորս ես ձևի ենք հիմա։ Բայց ինչն է հետաքրքիր, Աստված վերցրել է ինձ ու ժառանգ դարձրել տիեզերքի։ Աստված Զաքարյան Համլետ, դու ծնվել ես 1947 թվին, արդեն պիծա մարդ ես, թոշակ ես ստանում, բայց ես քեզ երկնային թագավորության ժառանգ եմ դրել։ Ոյ, դու պատկերացնում ես։ Մի օր պետք է գնամ այդ ժառանգությանը տիրանամ, ուրեմն երբ որ ես մեռնեմ, հա, դուք ինչ կանեք, դիգաք այդ դիակի վրա երգեք, ահոթեք, ուրախանաք, ասեք փառք Աստծո գնաց, հե, գնաց, այդ ժառանգությունը տիրանալու է, կոչվում է հավատք։ Ինչ մազալու բան է այս բանը, ուրեմն այս ժառանգությունը կա, եվ այս ժառանգությունը շատ հետաքրքիր բան է ասում Սուրբ Պողոսը, ասում էսի հարստություն ունի, ճոխություն ունի։ Կոմունիզմի ժամանակ մեր ղեկավարներից մեկը կանչեց իրանց տուն, այնց ամաչում եմ էլի անունն ասեմ, Սաղս ճանաչում ենք, սիվ ասեց, ինչ կլնի, մի հատ արի մեր տուն, մարդիկ էին ֆերգի, մենք վեր կացանք, գնացինք, շատ հարստ էին, ոնց ասեմ, այդ սենյակը, որ մտանք, սենց որ նայմ էիր, Էրմիտաժում եղել է, էլի, ընդեի այդ ապրանքները տեղափոխել էր իրանց տուն, այսինքն այդտենց տրիմո մրիմո գիտեք, փոքրիկ սեղաններ, դրանք այս ժամանակ արժեին 100,000, 200,000 ռուբլի, այսինքն 300,000 դոլար, հիմա 10-ով բազմը պատկի, միլիոն, այսինքն, երբ որ մտնում ես, այդտեղ տենում ես, այդտեղ տենց տուն չի, այդտենց հարուստ, շատ հարուստ տուն է, որ Հայաստանում քիչ տեղեր կա, նախ, այդ տանդ մեջ այդտենց բանալներ, գիտեք ինչ կանային, իսկ ու գբռնեին, համապատասխան մոտեցում ցույց կտային, կասեին որտեղից, շատ ձեզ մի հատ գաղտնիք պատմեմ, չեմ անտեղյակ եք, թե չէ, կոմունիզմի ժամանակ դաշնամուր չի վաճառվել, գիտեիք, օրինավոր չես կարա առնես, սառնարան չես կարող առնես, ով որ սառնարան ուներ, դաշնամուր, դու այդ անեկդոտները ինչ է, պատմում, գալիս մարդու տունն ասում են, այս դաշնամուրը որտեղից, ասում աղբեր, այդ գնացել է այդ այգին, մեկի տեսա ձենա դուս գալիս, այդ թփեր հեռը տասա, տեսա դաշնամուր, գոռացի ասեսի ու մնա, ոչ ոք ձեն չարած, վերցրե տարել եմ մեր տուն, ուրիշ վարիանտ էլ կար, ասում են էսի զուքանչ սառը, ում տուն մտնում էիր, ասում են, աղբեր, որ անծանոթ է իրել նմա, ստիպված քեզ տուն ենք, ես դաշնամուրը տենում ես, էսի զուքանչ սաբերի, ես ռումինական մեբելը զոքանչ սառը, այմ արդ լավ է զոքանչի տուն, մի օր գնաք էլի ասով զոքանչը սա, հելքեք ինչ աղէ, բախըմ են, ու ես բախ անընթատ իրանց մեջ էր, իմա ես տունը, որ մտանք էդ մի քանի միլիոն ռուբլիանոց, որ տասնակ միլիոնավոր դոլարներ տուն էր, Պողոս Սարաքյալը ինձ ինչ ասում, գիտես, ասում է Համլետ, ընտրանք ստից բաներ է, ես քեզ հարստություն եմ պատրաստել, որ պետք է գնաս երկին քժառանգես։ Մենք մի հատ քույր ունեինք, ստեղից էր գնացել, երկչուհի էր, հիշում ես Ասատուր եղբայրենց հարևանն էր, ինչ էր անունը, վերջը, էսի մեռնում ա, էսի մեռնում ա, մեր ես քույրերը, տարիքով քույրեր էին, անհանգիստ աղոտք են անում, թե ինչ եղավ, էլ հետիքի մեռավան, իրանցից ջահել էր, եվ Աստված երազով սրանց մի հատ բանա ցույց տալի, շատ սրտից կապել էր, ինքը շատ խոնար քույր էր, եվ անկեղծ Աստծո պատվիրաններով քայլով Աստծո վախը ունեցող քույր էր, երբ որ գնում են,
երաս տեստողը գնում է երկինք, եկել տենում է շքիղ պալատ։ Ասում է, եսի աստո այդ թագավորությունն է, չէ, ասում է, եսի սաղն է այդ թագավորությունը։ Ասում է, բայց ինչ խրճիտներ են դե։ Ասում է, այդ հոգևոր բորոտների տներն են։ Եստեղից տեսա, որ եսի հնարովի պատմություն չի, մարդը չի կարա հնարի հոգևոր բորոտ արտահայտությունը։ Ասեցի, ասում են, արշակուհի քույր, հիշում ես իրան դու։ Կարո՞ղ ես թեթև երգում էր եկեղեցում։ Ուրեմն, ասում են, բայց պալատը բաբարա, դե Հիսուսն ապրում, չէ ասում, դե Հիսուսը չի ապրում, էդ իմ տունն է։ Ուրեմն, անքննելի է այդ հարստությունը, աներևակայելի է այդ հարստությունը, եթե մարդու ձեռքով շինված ինչ-որ բաները կարող են արժեք ունենալ, ինչքան գեղեցիկ ու չքտախ ու ճոխ պտի լինեն Աստծո հարստությունը։ Հա մի գլխի ես, ես հրիպսիմեն ու գայանեն ինչ են արել։ Հա մարդ ասել են էդ, մենք էլ հարուստի աղջիկ էինք, հա։ Ես ինչա դու կնգել եք էդ ստից մտից մսի խորովածով, խոզի խորովածով, խոզի նման ապրում եք, մեր հարստությունը ճոխա, փառավոր է, որովհետև Քրիստոսի անպատմելի հարստությունն է Փառքաստծո։ Աղոթքի մի ուրիշ ձևն էլ ուզում եմ պատմեմ ու այսօր ավարտեմ, կներեք մի քիչ երկար եղավ։ Ուրեմն այսօր մարդիկ, ինքան մարդիկ են հանդիպում, շատ նյարդային են, կապ չունի, ջահել ահել, շատ ներվային են, ներվերը կծկված է, տենց գեշ է իմ համար, գիտես թե, որտեվ Աստված իրան կյանք ա տվել, որ ապրի չի կարում, ինքը լարված է, եվ ես լարված մարդիկ շատ հեշտ է, ասես ձգում են իրանց, ստեղներն են ձգում, ասում ես ձեռը թող, հա թույլը, հա ձեռը քաշմես, ասում բա ասում էր թողել եմ, ես կյան ձեռը ցենց, բայ ասում այն կելա զարվալը ձեռը մնացելա տնգված, լարված ենք։ Նայ, այդ ռեզինը, ես միշտ այդ ռեզինի օրինակն եմ պատմում, երբ որ ձգում ես, դու չգիտես որտեղից կփրթվի, կարող ա միկրոսկոպով դնես նայես տենաս որտեղից ա ուզում փրթվի, բայց էլի չգիտես, որտեղ ամորֆ նյութը շատ դժվար ա որոշել իրա փրթվելու տեղը։ Աղոթքը ինչը, աղոթքը այդ ռեզինը, կյանքի ռեզինը թուլացնելը։ Ես այնքան լավ պատմեցի, ես գլխին գա։ Ուրեմն աղոթքի միջոցով մեր լարված վիճակը թուլացնում ենք, ուրեմն ինչքան կարևոր է, որ քրիստոնյան աղոթի։ Առաջ ինձ համար, դուք գիտեք, մեծագույն աղոթքի պահը էդի Սուրբ Պատարագն է, որտեղ Քրիստոսն է հայտնվում, ճիշտ է։ Մենք երկան բան ենք անում, չէ, Աստված մեր և Տեր մեր, երևեցար մեզ, ու փառք ենք տալի, չէ, օրհնյալա, գովյալա, փառավորյալա, քո Սուրբ անունը, հա, հետո ասում ենք Քրիստոս մեր մեջ եկավ, հիշում եք, հա, պատարակը, և այդ պատարակը ինձ երկար էր թվում, անարդ ասում ենք ի՞նչ ենք արճացնում, բայց երբ որ դու հենց մտնում ես եկեղեցի, աղոտք ես չի անում, անարդ ասում ես էսքի պրծավ, ամարդ մի քիչ էլ երկեք, էլ ուրիշ երկ չկա, ուզում ես ավելի երկար լինի, երբ որ դու աղոթքով այդ Քրիստոսը գտնում ես, վայելում ես Քրիստոսը, ոչ թե մտածում ես, այս երկից հետո այն ինչ երկը պիտի գա, դու աղոթք չես անում, դրա համար կարա շատ երկար թլի, տաղտուկ թվի, բայց երբ որ աղոթքով միանաս, համ պատարակը շատ կարճ անում, համ էլ ինչ ալնում, ռեզինը թուլանում է, կծկված նյարդերը հանդարտվում են, խաղաղվում են, և դու կարողանում ես
եկեղեցու ես կոչ են կալել և տուր մեզ ժամանակ ապաշկարության։ Ուրեմն կյանքի մեջ շատ կարևոր բաներ կան։ Հիսուսը մի օր հետաքրքիր մի վերջաբանով ասաց. Ինչ կարաս տաս կյանքդ երկարացնելու կամ կյանքիդ համար, ինչ չեք, ինչ կարաս մուծես, հիշում եք այդ տեղը։ Մարդը ոչ իվան չի կարածա։ Ամենաթանկ պարգևը, որ մենք աստծուց ունենք մեր կյանքն է, մեր երեխեքի կամ բարեկամների կյանքը, դրա համար նրանց համար մենք պետք է աղոթենք, և պետք է աղոթքանենք, որ մեր կյանքը անիմաստ մի հատ կյանք չլինի, փուչ դատար կյանք չլինի, ապա Քրիստոսով պտղաբեր մի կյանք լինի, և այս աղոթքի սկիզբը պիտի լինի գոհունակությունը։ Դուք մի օր հենց այսօր մի հատ ճանապարհին կամ տուն գնալուց մտածեք, ինչ ունեք, ու դրա համար Աստծուն փառք տվեք։ Սկզբից թե հիմա բան չունես, հետև որ սկսվես, դեն մեզ վերջ չունի։ Հետաքրքիր բան է։ Եվ երրորդ, Աստված մեզ աղոթքի միջոցով տալիս է չկտաղ մի ճանաչողություն, իմաստություն է տալի, գործնական գիտելիք կյանքը ներգործելու, ապրելու համար։ Երկրորդ, Աստված մեզ տալիս է հայտնություն, Աստծո խոսքը, հայտնությունով գրված խոսքը, այդ խոսքը, որ ընթերցում ես, Աստված իր հայտնությունն է դնում սրտիդ մեջ։ Երրորդ, Աստված մեզ գիտելիքներ է տալի, որ այսօր ես ասեմ, շատ մարդիկ սրանից տեղյակ չեն, հենց այսօրվա պատմած մկրտության մասին չգիտեն, մարդը չգիտի, ուրիշ բաներ ասում, մարդուն ասում ես, ախպեր, Աստված ինձ սովորացրել է դա ինչ ա, կուզես իմանաս, ես փայտը խոսում ենք է, մտքիդ մեջ ասում ես, մարդ կորի գնա։ Եվ հաջորդը շատ կարևոր է, մենք ծանոթանում ենք մի հսկա զորության, մի մեծ տիեզերքի ամենամեծ զորությանը։ Այդ այսօր, եթե հետևեք աստղագիտական նորություններին, այդ ընկերս, որ Մեքսիկայից եկավ, աստղագետ է, Վիկտոր Համբարձումյանի ամենահայտնի աշակերտներից մեկը նա եղել, գիտությունների դոկտոր, բանում Մեքսիկայի համար առաջի գիտնականն է համարվում հիմա։ Ասեց, ինքան լուսանկարներ կան տիեզերքից ուղարկած, ու ինքան խիտ են, այսօր աստղագետի գործը տունը նստած դրանք նայի ու վերլուծի։ Եվ այդտեղ շատ կատաստրոֆիկ բաներ կան, օրինակ աստղերը կամ միգամածությունները կամ այդ գոյացությունները խփում են իրար, բաժանվում են, այտենց բաներ կան, բայց դրանք այդ զորությունը, այդ միլիարդավոր աստղերի այդ պատտվելու զորությունից ավելի մեծ է Քրիստոսի հարության զորությունը։ Եվ այդ հարության զորությունը մեր մեջ է, և Աստված ուզում է, որ մենք աղոթքով դա կյանքի վերածենք, և դա կոչվում է աղոթք, Աստծո անպարփակ, անըմբռնելի, անընդգրկելի զորությունը մենք վերածենք մեր ապրելի կյանքի, սա կատարվում է աղոթքի միջոցով, և ես աղոթքի պատասխանատուն դու ես։ Մենք ապրում ենք սեկուլյար անկրոն հասարակարգում, այս հասարակարգի առավելությունն է, ինչ անես քեզնից դժգոհելու են, որտեղ գնաս, ում հետ խոսես, ինչ անես, քո բարեկամը, քո հարազատը, քո երեխեն, ինչքան լավը կա, դու անկեղծ սրտով իրան ես տվել, ինքնին նազում ուննա թանը վրդ, պես է, մեր հասարակարգը այսօր է սա։ Եվ այս հասարակարգով մեր նյարդերը խիստ լարված են, աղոթքը սիրելն է, միակ միջոցն է, որպեսի մենք հանդարտվենք, խաղաղվենք, կարողանանք մեր կյանքը շարունակել։ Տերը մեզ թող աղոթով մարդիկ դարձնի, ամեն։ Բայց ի՞նչ լավ բան արիր, էսի վերցրա մի հատ էլ, արի, աղոթք էլ կանես մեր համար։